Շնորհակալություն։ Հարցս ուղղում եմ Հայաստան Հանրապետության արտաքին գործերի նախարար Արադ Միրզոյանին։ Պարոն Միրզոյան, հայտնի է, որ հայ ժողովուրդը մեծ հույսեր է փայփայում միջազգային կառույցների նկատմամբ, բայց վերջին իրողությունը բավականին լուրջ հիասթափություն առաջացրեց։ Խոսքը վերաբերում է նրան, որ վերջին օրերին ՄԱԿ-ի առաքելության դիտորդական խումբը մեկնեց Արցախ ուշացումով, և այդ դիտորդական առաքելության գործունեության արդյունքում կայացվեց մի փաստաթուղթ, արձանագրում, որը մեղմ ասած վրդովմունք առաջացրեց ոչ միայն հայ ժողովրդի, այլ մեր մի շարք միջազգային գործընկերների մոտ։ Չեմ ուզում ցիտել կրկին, թե ինչ արձանագրումներ են եղել այն մասին, որ սատկած կենդանիներ չկային, և թե ինչպես են իրենք ապշահար, որ հայ ժողովուրդը որոշում է կայացրել այդքան արագ 9 ամիս սովահարությունից հետո լքել Արցախի տարածքը և այլն։ Դրանից հետո լրատվական կայքերում մենք տեսանք, որ Ադրբեջանի նախագահ Ալիևը 1 միլիոն դոլար էր փոխանցել 1 օր թե 2 օր առաջ առաքելությունից ՄԱԿ-ին, բացի դրանից տեղեկացանք նաև, թե այդ առաքելության դիտորդական խմբի մեջ ովքեր են եղել, են Թուրքիայի, Հունգարիայի, Ալբանիայի, Պակիստանի և Ռուսաստանի ներկայացուցիչները։ Այսինքն ՄԱԿ-ը նախքան այդ դիտորդական խումբը ուղարկելը, այս կազմի ձևավորման ընթացքում արդեն պետք է հասկանալի լիներ, որ որևէ օբյեկտիվ դիտարկումներ այնտեղ չէին կարող լինել, և հնարավորինս փորձ է արվել իմ կարծիքով թաքցնել մեծագույն աղետը և հանցագործությունը, էթնիկ զտումը։ Ես խնդրում եմ սրա վերաբերյալ հայտնեք ձեր կարծիքը, և արդյոք որևէ քննություն կիրականացվի այս դիտորդական առաքելության գործունեության հետ կապված։ Հարցին կպատասխանի արտաքին գործերի նախարար Արարատ Միրզոյանը, համեցեք։ Պարոն Խաչատրյան, ես վստահ եմ, որ դուք տեղյակ եք, որ Հայաստանի Հանրապետությունը ամիսներ շարունակ դիմել, ահազանգել, տեղեկացրել, արձագանք, միջամտություն է պահանջել բազմաթիվ միջազգային կառույցներից և առաջին հերթին միավորված ազգերի կազմակերպությունից և նրա համապատասխան գործակալություններից, տեղի ունեցել այդ թվում նաև անվտանգության խորհրդի նիստեր։ Մենք համարժեք արձագանք դժբախտաբար չենք ստացել, և մենք այս մասին ևս բարձրաձայնել ենք։ Վկայակոչում եք 1 թե 2 օր առաջ Լեռնային Ղարաբաղ ՄԱԿ-ի համապատասխան խմբի մուտքը, հա՞, դրան իմ արձագանքը հետևյալն է. Եթե սա է ՄԱԿ-ի արձագանքը, ապա սա չափազանց ուշ է և չափազանց քիչ։ Մյուս կողմից, ես ուզում եմ հույս հայտնել, որ այնուամենայնիվ սա չի այն արձագանքը, որը միավորված ազգերի կազմակերպությունը և նրա գործակալությունները այս պարագայում, այո, ցավոք ուշացած, բայց այնուամենայնիվ պիտի ցուցաբերեն։ Ես որքան գիտեմ, պատրաստվում է համապատասխան գործակալության հենց այդ առաքելությունը իրականացրած գործակալության հայտարարությունը և այն եզրակացությունները, որոնք արվել են, այդ գործակալությանը չեն։ Համենայն դեպս սա այն է, ինչ ինձ հավաստիացրել են, նաև միաժամանակ հավաստիացրել են, որ լինելու է համապատասխան հայտարարություն հենց այդ գործակալության կողմից։ Կսպասենք, կտեսնենք։ Համեցեք, արձագանք։ Կարծիքով արձագանք չկա։